Մուլտիպլիկացիոն ողջույններ իմ շատ սիրելի փոքրիկներ։ Եթերում Ուրբաթորիա մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում Քերի մուլտիկնիկը, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն կերպարները եւ ժամապահ Քերին։ Ժամապահ Քերին մեզ իհարկե ժամանակ կտա, որպեսզի ձեր նամակները այսօր ընթերցենք, ցուցադրենք ձեր նկարները, հետո գնանք մուլտաշխարհ դիտենք մեր այսօրվա հետաքրքիր մուլտիպլիկացիոն ֆիլմը։ Պատրաստ եք։ Ես ուզում եմ առաջին ծրարը բացել։ Մեր կախարդական փոստարկղ Edge-ն է եթերում մուլտիկնիկ եւ առաջին մասնակիցը որտեղից է, հիմա կասեմ, Արարատի մարս, գյուղ Այնթափ, 4-րդ փողոց, 68 տուն, Արաքելյան Եվան։ Տեսեք, ինչ գեղեցիկ բացիկ եմ ես հիմա Եվայի ծրարից հանել։ Այսպիսի նամակ Քերի մուլտիկնիկին։ Ապրես Եվա, բարձր եմ գնահատում քո այս աշխատանքը։ Արաքելյան Եվա գրում է. Ողջույն սիրելի Քերի մուլտիկնիկ, շնորհակալ եմ, որ ցուցադրում եք իմ նկարած նկարները եւ բարձր գնահատականի եք արժանացնում։ Դե, լավ եք նկարում, դրա համար բարձր եմ գնահատում։ Հուսով եմ, որ այս անգամ նույնպես իմ նկարները ձեզ շատ դուր կգա, քանի որ այս անգամ ես նկարները վերցրել եմ իմ շատ սիրած մուլտիպլիկացիոն հերոսներից։ Ուզում եմ, որ այս անգամ եւս իմ նկարները բարձր գնահատեք եւ գցեք կախարդական փոստարկղ։ Նախապես շնորհակալություն։ Հիմա տեսնենք, Եվա ջան, կարծում եմ մեր փոքրիկներն էլ կհամոզվեն, որ քո ձեռքի աշխատանքը, այս մուլտիպլիկացիոն կերպարները շատ գերազանց են նկարվել, հյութեղ, գունեղ եւ կերպարանային։ Դրա համար անպայման ես կուղարկեմ այն կախարդական փոստարկղ, կարծում եմ մեր փոքրիկ հեռուստատիտողները դրանում կհամոզվեն։ Տեսեք, տոնական տորթը, մուլտիպլիկացիոն կերպարներս մի շարիկի, հաջորդ կերպարները, տեսեք, պաղպաղակներ, թեյնիկներ, մուլտիպլիկացիոն գեղեցիկ կերպարներ, շատ բարձր եմ գնահատում, ապրես դու։ Հետո տեսեք ձեր քաջածանոթ մուլտիպլիկացիոն կերպարին, Միկի Մաուսի, Միկի Մկնիկի ընկերուհին։ Եվ այսպես Բելը գեղեցկուհի։ Շատ ապրես, ինչպես կարելի է բարձր չգնահատել այսպիսի հյութեղ, գունեղ նկարներ։ Էլի ունի Լոլ ուրտֆիլմի հերոսուհին։ Բարձր, շատ բարձր եմ գնահատում քո այս աշխատանքը եւ վերջ, այն ուղարկում եմ, պարտադիր ուղարկում եմ կախարդական փոստարկը, որպեսզի մուլտ աշխարհի հերոսները շատ զարմանան։ Այսպես Ալբուլդը, օփ, անցնում ենք հաջորդ մասնակցին, հաջորդ ծրարին։ Քաղաք Աշտարակ, Գոր Մուրադյան։ Գոր Մուրադյանը իր գեղեցիկ նկարն է ուղարկել, եթե նամակ ունենա, անպայման կընթերցենք։ Հիմա ծրարի մեջ կփնտրենք նամակ, այստեղ չկա։ Գոր Մուրադյանը, օհ, Գոր Մուրադյան, Լևոնի 7 տարեկան, տեսեք ինչ գեղեցիկ նկար է նկարել։ Հերվում Մասի Սարն է, երևի թե կամ Վանա լճում է նավակով լողում այս հերոսը, տղամարդը, կամ Սևանա լճում, երևի Վանա լճում, չէ, Սևանա։ Շատ գեղեցիկ նկար է, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, ապրես դու։ Անցնում ենք հաջորդ ծրարին, շատ արագ ընթերցենք սիրելի փոքրիկներ, որպեսզի նաև կարողանան գնալ մուլտաշխարհ դիտելու այսօրվա մեր մուլտֆիլմը։ Ամիրզյան Դանիել, քաղաք Երևան, Մամիկոնյանց 47, բնակարան 14։ Դանիելը իր փոքրիկ նամակն է ուղարկել, հետո նկարները կցուցադրեմ։ Ես Ամիրզյան Դանիելն եմ, Քերի մուլտիկնիկ։ Ես ձեր հաղորդումները բաց չեմ թողնում, ես նկարել եմ ստարով պատկերներ, Սարդ, Սար, Սունգ եւ Ս մեծատարը։ Ես գնում եմ թիվ 36, երևի հաջողում եմ, 36 դպրոցի առաջին Ա դասարան։ Ապրես դու, հիմա քո ստարով հերոսներին կցուցադրեմ մեր փոքրիկ հերոստադիտողներին։ Տեսեք, ահա փոքրիկի երևակայությունը, ստարով գեղեցիկ նկար։
Ուհու, ապրես դու, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, ու անցնում ենք հաջորդ ծրարին, դելի ունենք 1, 2, 3, այսպես Մուրադյան արշակ, Թալինի շրջան գյուղ կատնախբյուր, Մուշեղ Գալշոյանի անվան միջնակարգ դպրոցի 5-րդ դասարան։ Նկարները հանեցինք, տեսնենք նամակ այստեղ կա, լինում է, որ փոքրիկ նամակներ են լինում, հիմա, ահա նամակը, Մուրադյան արշակ Ռոմիկի, Արագածոտնի մաս, Թալինի շրջան, գյուղ կատնախբյուր, Մուշեղ Գալշոյանի անվան միջնակարգ դպրոցի 5-րդ դասարան, ու գրում ես Էլի Քերի մուլտիկնիկ, ես ցանկանում եմ նկարեք ինչ Շաղգամ պապա, այո, մենք անպայման ինչքան մոտենանք տոնական օրերին, մենք կանդրադառնանք եւ Շաղգամ պապին եւ մյուս հերոսներին, բոլոր պապիկներին, նույնիսկ Կաղանդ պապին կնկարենք, ինչքան պապիկներ կան ձմեր պապի հետ կապված։ Շաղգամ պապը դա մեր հետաքրիր հեքիաթ հերոսներից է, դե Շաղգամին նկարելու համար պետք է նաեւ տատիկին, թռնուհուն, կատվին, շնիկին, հետո մկտիկին, գուցե այդպիսի մի մեկ շաբաթյա հաղորդում նկարենք, հա՞, սկզբից պապիկին, հետո տատիկին, լավ, կփորձենք։ Հիմա ուզում եմ ցուցադրել քո աշխատանքները, այս գեղեցիկ յուղամատիտով նկարված, շատ լավն է։ Սա ջրաներ քո աշխատանք է, ինձ դուր է գալիս, ապրես դու, քաջ դասարը, շատ հետաքրքիր կերպար է, ապրես շատ, և առյուծ արքան, նույնիսկ գրել է առյուծ արշակ, ձկնորսները, այսպես գեղեցիկ նկար ունի արշակը Մուրադյան, և վերջ, այն գնում է կախարդական փոստարկղ, սիրելի արշակ, անցնում ենք հաջորդ ծրարներին, ևս 2 ծրար, և վերջ, Շիրակի մարզ գյուղ Պեմզաշեն, 1 փողոց, 11 փակուղի, 3 տուն, Աղաքարյան Աննահիտ, տեսնենք մեր փոքրիկը ինչ ունի այնտեղ, 1 նկար և 1 գեղեցիկ նամակ, նամակը շատ գեղեցիկ է, դրա համար ուզում եմ ցուցադրել, տեսեք, գունեղ, Քերի, ինչպես ինն է նամակը, գունեղը չէ, բարև ձեզ Քերի Մուլտիկնիկ, ջան, ես շատ եմ սիրում ձեր հաղորդաշարը և միշտ դիտում եմ, սովորում եմ Շիրակի մարզի գյուղ Պեմզաշենի միջնակարգ դպրոցում, իմ նկարում պատկերել եմ աշունը անտառում, ես շատ եմ սիրում նկարել և ուզում եմ դառնալ նկարիչ, Անահիտ Աղաքարյան 3-րդ B դասարան։ Շատ լավ ես անում, ես ողջունում եմ, որ դու ուզում ես նկարիչ դառնալ, դրանում նաև կհամոզվեն մեր փոքրիկ հեռուստադիտողները, ահա նրա աշխատանքը, տեսեք, աշուն, կենդանիներ, արջեր, աղվես, այդպես նույնիսկ նապաստակ, սկյուռիկ, և այնտեղ էլ ինչ ունենք, վայրի խոս, շատ լավ է, բարձր գնահատելով քո աշխատանքը, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, և վերջին ծրարը, որ պետք է բացենք հենց հիմա, տեսնենք, որտեղից է, քաղաք Երևան 188 միջնակարգ դպրոցի 2-րդ B դասարանի աշակերտուհի Աբրահամյան Հասմիկն է ուղարկել իր թատիկը, այսպիսի գեղեցիկ, վերջ, ավարտեցինք, թատիկին ուղարկեցինք մեր մուլտ հերոսներին, և հիմա ժամանակն է, պետք է հաղորդումը ավարտել, իսկ հաղորդումը ավարտելու համար, որպեսզի դուք ձեր նկարներն ու նամակները ուղարկեք Քերի Մուլտիկնիկին, կարողանաք ուղարկել, ես պետք է հիշեցնեմ մեր Հասեն, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հերոստանգերություն, Մուլտիկնիկ հաղորդման, այսքանը սիրելի փոքրիկներ, ժամապահ Քերին, մուլտաշխարհի մեր բոլոր հերոսները և Քերի Մուլտիկնիկը ձեզ հրաժեշտ են տալիս, հանդիպելու ակնկալիքով, այլ բուրդը։ Bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa.